Մինչև դեկտեմբերի 4-ը գլխավոր դատախազության ուսումնասիրած ենթադրյալ ընտրական իրավախախտման վերաբերյալ 60 հաղորդումից դատախազությունը հանձնարարել է նյութեր նախապատրաստել 4-ով, իսկ 36-ով կատարել ստուգողական գործողություններ։ Դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը մանրամասնում է, թե որոնք են այդ 4 գործերը։ Հրապարակումը վերաբերում է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության քարոզարշավի խոչընդոտելուն, անհայտ անդիկ խոչընդոտել իրենց քարոզարշավը, մի հոդված վերաբերում է ՀՀԿ-ական թեկնածու նախին մարտը, եղբոր հետ ուղղորդում է գյուղապետերին եւ ինչու են շրջում տաքսիներով ժողովուրդ օրաթերթի հրապարակումը, եւ մյուսը հրապարակ օրաթերթի հրապարակումն է, նովոն գյուղապետերին հրահանգել է քարոզչություն անել իր որդու օգտին։ 3 հրապարակում եւ 1 նաեւ դիմում ականատես դիտորդական առաքելության կողմից իրենց հայտարարությունը եղ դիտորդական առաքելության վերաբերյալ, նաեւ հետքներ հոդված հրապարակել վերաբերյալ, նրանք եւս ուղարկվել են, որպեսզի 180-81-րդ հոդվածով նյութեր նախապատրաստեն։ Խաչատրյանի նշած գործերից մեկն Արմավիրի մարզում «Իմ քայլը» դաշինքի падգամավորության թեկնածու Հարուսյակ Մանավազյանի քարոզարշավի խոչընդոտման դեպքն է։ Թեկնածուն չձայնագրվելու պայմանով ասաց, որ Մրգաստանի գյուղապետի տեղակալ ներկայացած մի տղամարդ վեճ է հրահրել, հետո քարերն էլ իրենց հետևից։ Արդեն գյուղապետարանում պարզել են, որ Գևորգ անունով տվյալ տղամարդու կինն է գյուղապետի գրանցված տեղակալը, ոչ թե ինքը։ Եկել էին քարոզարշավ անելու, ուղղակի շատ հուզված եմ, կարելի ասել արդեն լացվում եմ, որովհետև մեզ այստեղ շատ վատ դիմավորեցին։ Մրգաստանի գյուղապետանի աշխատողը, գյուղապետի տեղակալը սադրանքներ էր անում եւ հարձակվել էր մեր քարոզարշավի վրա։ Ես չեմ պատկերացնում, որ կարող է ժամանակահատվածում իմ քայլը դաշինքի դեմ մարդիկ դուրս գան։ Դատախազությունն ուսումնասիրում է նաև քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության Facebook-յան էջում տեղադրված միջադեպի մասին հայտարարությունը։ Կուսակցության պաշտոնական էջով տարածված հայտարարությունում մասնավորապես ասված է, մեջբերում եմ. Ապարանի Գնթունիք սուպերմարկետի հարակից տարածքում խոչընդոտվել է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության քարոզարշավը, որն իրականացնում էին կուսակցության թիվ 7 ընտրատարածքի տարածքային թեկնածուներ Մարիամ Չախոյանը եւ Ռոբերտ Դավթյանը։ Անհայտան ինք հորդորել են նրանց հեռանալ տարածքից, խփել հեռախոսին նկարահանելու ընթացքում, խլել այն։ Տարածքում եղել է նաև ոստիկան, որը չի միջամտել։ Ես ինչ ով եմ, ալո։ Դու որ չես ներկանում, ով ես, ո՞նց կարող ես ասել, ես ինչ անեմ։ Ինչա։ Ահա, ասա կամ բարձեմ։ Այսքան չուն այդ այդ իրավունքը։ Ասենք դա նկարում ես, ո՞ն ինչա։ Արարատի մարզում էլ միջադեպ է տեղի ունեցել «Իմ քայլը» դաշինքի ռեյտինգային թեկնածուներ Տիգրան Պարսիլյանի համակիր և մարզպետ Գարիկ Սարգսյանի օգնականի միջև։ Գարիկ Սարգսյանն իր պաշտոնական էջում հերքել է լրատվամիջոցներում տարածված լուրերը, թե միջադեպը տեղի է ունեցել իր մասնակցությամբ և իր մեղքով։ Ըստ Սարգսյանի գրառման, միջադեպից հետո իր օգնականը բացատրագիր է ներկայացրել ոստիկանություն ու ազատվել աշխատանքից։ Այս թեմայով լրագրողների հարցերին ի պատասխան վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն ասել է, որ դատա պարտում է բռնությունն առհասարակ։ Բռնությունը մեզ համար ընդհանրապես որևէ հարաբերություն պարզելու որպես գործիք անընդունելի է, և ով որ իրեն այդպիսի լկտիություն է թույլ տվել, նա պետք է ենթարկվի պատասխանատվության, իհարկե ինչ որ օրենքն է նախատեսված։ Դատախազության ուսումնասիրած գործերից 5-ով էլ ենթադրյալ իրավախախտման փաստը չի հաստատվել։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն այս օրերին Գյումրիում և որոշ այլ գյուղաբնակ վայրերում փորձում է ընտրակաշարք բաժանել։ Այս վերնագրով լրատվամիջոցներում հրապարակված հոդվածի իսկությունը պարզելու համար դատախազությունն այն ուղարկել է ոստիկանություն։